Մագինախին գլխավոր քարտուղարը Սիրիայի ժամանել նպատակ ունենալով մanakցությունների միջոցով գտնել քաղաքական այնպիսի լուծում, որը վերջ կդներ երկրում չդադարող բռնություններին։ Կարևոր է նաև մարդասիրական օգնության հարցը։ Աραιժմ այդ օգնությունը հաս տերերին չի հասնում։ Անան Ասադ հանդիպումն արդեն կայացել է Սիրիայի պետական հերոստատեսության գնահատմամբ դրական մտողոլորտում։ Կոֆի Անանը վերահաստատել է Դամասկոս մեկնելու ցառաջարած հայտարարությունը, որ միջազգային ովորևէ միջամտություն իր համար անընդունելի է նա Պանդելը, որ պետք է անհապաղ դադարեցնել կրակը եւ երկխոսություն սկսել ընդմիջան հետ։ Բայց Սիրիայի նախագահը հշեշտել է, քանի դեռ Հաբեգիչները շարունակում են ջլատել Սիրիական պետությունը, քննի կարգավորման քաղաքական ուղիները հաջողությամբ չեն փսակվի։ Այդ հանցավոր խմբերը քաոս են առաջացնում եւ դրանով իսկ փակում են իրավիճակի կարգավորման ճանապարհները։ Սիրիան պատրաստ է աջակցանել պա� իրադարձությունների կարգավորման ցանկացած արդարճանք։ Մինչ երկու այրերը զրուցում են, խրովարարների զինված խմբերը կրիվներ էին մողում Իդլիպ քաղաքը Կարավարական ուժերից հետ վերցնելու համար։ Մի քանի օր առաջ մանակին հաջողվել էր այսպես կոչված Ազա Սիրիայի բանակի զինյալներին դուրս գշել Հոմսից։ Այս օր ավելի ուշ Մակե Հատուկ դեսպանորդը հանդիպելու է նաև Ընդդիմադիր քաղաքացիական եւ Կանանց խմբերի ներկայացուցիչների հետ։ Իսկ նախորդ օրը Կահիրեում հանդիպել է Ռուսաստանի ար արտգործնախարար Սերգեյ Լավրովի հետ, ով այնտեղ էր մեկնել արաբական լիգայի երկրների 137-րդ նստաշրջանին մասնակցելու նպատակով։ Անանն ընդունել է, որ Մոսկվան կարող է առանցքային դեր խաղալ Սիրական ղարքավարման գործում։ Ռուսաստանը ևս կողմ է Սիրիայի ներքին գործերին չխառնվելու սկզբունքին։ Արաբական լիգայի նիստում Լավրովն ընդգծել է, որ Մոսկվան պատրաստ է աշխատել բոլորի հետ, ովքեր պահանջում են, որ Սիրիայում բարեփոխումներ լինեն։ Մենք կողմերից ոչ մեկին չենք աջտփանում, բայց չի կարելի նաև Սիրիական ճգնաժամի ամբողջ մեխը բարդել կողմերից միայն մեկի վրա։ Իդեպ ինչպես Մաքի Համաժողովում այդ նիստում իվս քաթարը կոչ է արել Սիրիա ու Ղարքել միջազգային եւ արաբական միասնական ուժեր, բայց առաջարկը մեծ արդյունք չի գտել։